Հոլիվուդում ամենուրեք քաղաքացիներին հիշեցնում են, որ ընդամենը 2 օրից երկրի ամենահայտնի փողոցներից մեկը ամբողջությամբ փակ է լինելու, քանի որ այստեղ են ժամանելու Միացյալ Նահանգների ամենահայտնի դեմքերը։ Այս տարվա Օսկարի մրցանակաբաշխությունը լի է լինելու մի շարք անակնկալներով, քանի որ մինչև վերջին պահն անգամ Միացյալ Նահանգների ամենահայտնի կինոքննադատները չեն կարողանում գուշակել, թե որ ֆիլմն է լինելու այս տարվա լավագույն ֆիլմը։ Մինչ կինոգործիչները պատրաստվում են տարվա գլխավոր մշակութային իրադարձությանը, բնականաբար թիվ 1 դեմքերը ոչինչ չեն խնայում աստղային գիշերը անմոռանալի դարձնելու համար։ Նախկինում Կոդակ, իսկ այսօր արդեն Dolby թատրոնում ու հարակից տարածքներում իրականացվում են անվտանգության ամենախիստ միջոցառումները։ Այստեղ աշխատում են հարյուրավոր լրագրողներ աշխարհի ամենատարբեր երկրներից։ Եվ այսպես հաշված օրեր են մնացել Միացյալ Նահանգներում տարվա թիվ 1 մշակութային միջոցառմանը Օսկարին։ Այժմ մենք գտնվում ենք Օսկարի կառավարիչների սրահում, որտեղ տարվա թիվ 1 մրցանակը ստանալուց անմիջապես հետո աստղերը շտապելու են ճաշակելու աշխարհի թիվ 1 խոհարար Wolfgang Peck-ի հատուկ մենյուի ամենահամեղ կերակրատեսակները պատրաստված հատուկ աստղերի համար։ 19 տարի շարունակ Օսկարի գիշերը աստղային մենյուն վստահվում է նախագահների ու թագավորների, աստղերի ու գործարարների ամենասիրելի Wolfgang Peck-ին։ 1500 հյուրերը, այդ թվում մրցանակակիրները, կազմակերպիչներն ու հայտնի դեմքերը Օսկարի գիշերը համտեսելու են Wolfgang Peck-ի ճաշատեսակները։ Այս տարի որ կերակրատեսակներն են իշխող լինելու ձեր ճաշացանկում։ Այս տարի Օսկարի գիշերը ներկայացնելու եմ 35 տարբեր ճաշատեսակներ։ Հնարավոր եւ անհնարին ամեն բան արվել է, որպեսզի բարձրաստիճան հյուրերը, աստղերը այստեղից գոհ հեռանան։ Սուշի ամենալայն տեսականին աղցաններ, ձկներ եւ մսամթերքից պատրաստված համեղ կերակրատեսակներն ու քաղցրավենիքները այդ գիշերը համտեսելու են աստղերը։ Ավելի քան 5000 Օսկարի շոկոլադներ ենք պատրաստել, որպեսզի աստղերը նախ համտեսեն, իսկ հետո ցանկության դեպքում իրենց հետ տուն տանեն։ Wolfgang Peck-ը աստղերի նախասիրություններին ծանոթ է, ասում են նրանք նախ եւ առաջ սիրում են բազմազանություն։ 1500 հյուրեր, 300 խոհարարներ, 600 մատուցող եւ իհարկե ամենաշքեղ միջոցառումների դահլիճը հիշարժան օրը իրական տոն դարձնելու համար։ Այս տարվա Օսկարն իապես տարբերվելու է նախորդ տարիների Օսկարից։ Հրաշալի դեկորացիա է լինելու, աշխարհի ամենամեծ ջահերն են լինելու, սպասվում են հրաշալի ելույթներ։ Այս տարի ավանդական եւ ժամանակակից ոճերը համադրելու ենք։ 11 տարի շարունակ Օսկարի միջոցառումների սրահի պատասխանատվությունն ինձ վրա է, բայց ուրախ եմ, որ ամեն տարի նորովի ենք ներկայանում։ Այդ գիշերը ինձ հետ միասին աշխատելու են 1000 աշխատակիցներ։ Եվ այսպես Միացյալ Նահանգների թիվ 1 գինեգործները միացել են պատրաստելու տարվա ամենահամեղ եւ ամենաթանկ գինին հատուկ աստղերի համար։ Այստեղ արդեն ասում են, որ այս գինին առաջինը համտեսելու է Անջելինա Ջոլին։ Օսկարի գիշերը ներկայացնելու ենք աշխարհի ամենաթանկ եւ համեղ խմիչքները։ Մենք արդեն ծանոթ ենք աստղերի նախասիրություններին։ Ի դեպ, ամերիկացիները հաշվել ու պարզել են, որ աստղային բոլոր շքեղությունները Օսկարի գիշերը իրականություն դարձնելու համար իրենցից պահանջվելու է 2100 ժամ։ Արմենիա Միրա, Ռոբերտ Խաչատրյան, Արմենիա Ռուսանկեություն, Միացյալ Նահանգներ։